իրավական շաբաթ։ Օրինաստեղծ անկախ կենտրոն, ինչքանով է նպատակահարմար ստեղծել օրենսդրական գործունեությունը իրականացնող անկախ մարմին կարծիքներ ազգային ժողովից և կառավարությունից։ Հասարակության անդամները լիարժեք չեն մասնակցում օրենսդրական գործընթացին, ոլորտի մասնագետները բացեր են տեսնում։ Ազգային ժողով և կառավարություն այս մարմիններն օժտված են օրենսդրական նախաձեռնություններով հանդես գալու իրավունքով։ Ներկայումս շրջանառության մեջ է դրվել մի գաղափար, որի հեղինակները պնդում են, թե օրենսդրական ակտերի մշակման աշխատանքները հարկավոր է ծավալել մասնագիտական կենտրոններում։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Իրավաստեղծ գործունեությունում առանցքային դեր կառավարությունը ստանձնեց 1998 թվականից։ Մինչ այդ օրենքների մշակման օջախը ազգային ժողովն էր, սակայն իրավիճակը փոխվեց։ Ներկայումս օրենսդրական գործընթացում ազգային ժողովի դերը սահմանափակ է։ Այս մասին է վկայում նաև ԵՀԿ ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի վերջին զեկույցը։ Գաղափար կա ոչ թե բալանսավորել այս երկու գերատեսչությունների օրենսդիր գործունեության ներուժն, այլ կենտրոնացնել այն անկախ մարմնում։ Ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Ջանգիրյանի խոսքերով կենտրոնը պետք է ունենա մի քանի հատկանիշներ. Պրակտիկ փորձառություն, տեսական մակարդակ և նաև իմացություն իրավագիտության։ Իրավագիտության, տնտեսագիտության, սոցիոլոգիայի և այլ տարբեր ոլորտների։ Օրենսդրի ներկայացուցիչն առաջարկում է այս մարմինը կցել ազգային ժողովին։ Ըստ էության այսօր ազգային ժողովը օրենքները դակող մարմին է, նոտարի կամ քսերոքսի այդ ֆունկցիա է կատարում, մեծ հաշվով ինքը բովանդակային որևէ փոփոխություն չի իրականացնում։ Գագիկ Ջանգիրյանի խոսքերով օրինաստեղծ մարմնի հիմնումով ոչ միայն կփոխվի ազգային ժողովի գործելաոճն, այլ նաև կլուծվի ճյուղային օրենսդրության մշակման երակայությունների խնդիրը։ Ոստիկանությունը շատ լավ գիտի, թե իրեն ինչ լիազորություններ են պետք, ինչ խնդիրներ լուծելու համար։ Դատախազությունը ունենալով լիազորություններ սահմանադրությամբ ինքն է փորձում մեկնաբանել իր լիազորությունների բովանդակությունը։ Դատարանները իրենք, և այստեղից դուրս է գալիս, որ ամեն մեկը այդ վերմակը ձգում է դեպի իրեն և իշա այդ գերատեսչության է գրում, ոչ թե իշա այն հարաբերությունների, որի կարգավորմանը պետք է ուղված լինի այդ մարմնի գործնեությունը կարգավորող օրենսդրությունը։ Մեր երկիրը մի օր անցում է կատարելու միասնական մոտեցումների որդեգրմանը։ Արդարադատության նախարարի առաջին տեղակալ Արսեն Մկրտչյանը համակարծիք է, որ ժամանակն է ստեղծել պրոֆեսիոնալ իրավաբաններով աշխատող օրենսդրական կենտրոն, որը ոչ միայն կգրի օրենքները, այլ նաև կապահովի, որպեսզի իրավական գիրը չունենա հակասություններ, ինքնին չունենա կրկնություններ, պահպանվի օրենքի կարգավորման մակարդակը։ Ըստ պարոն Մկրտչյանի, նման կենտրոնի անհրաժեշտությունը նաև գոյություն ունի օրենքների կիրառման մոնիթորինգի տեսանկյունից։ Մենք միգուցե գտնվում ենք ինչ-որ մի փուլում, որտեղ թերևս անհրաժեշտ է որոշակի զարգացում նաև լրացում, բայց այն, որ սկզբնակետ, որպես սկզբնակետ վերցված օրենսդրական աշխատանքները ամբողջ ծավալով չեն բավարարում օրենքների լիարժեք որակյալ օրենք ունենալու գաղափարին, հա, ընդհանրապես, դա փաստ է։ Իրավաստեղծ գործընթացի կարևորագույն բաղադրիչներից մեկն էլ հանրային քննարկումներն են։ Մասնագետները պնդում են, որ այս ոլորտում անելիքները շատ են։ Օրենսդրական ոչ գործընթացում շահակիցների հետ ներկայումս չեն իրականացվում համարժեք և բավարար խորհրդակցություններ։ Այդ մասին է վկայում նաև Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպության ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի կողմից պատրաստված օրենսդրական գործընթացների գնահատումը Հայաստանի Հանրապետությունում զեկույցը։ Քաղաքացիները մասնակից չեն օրենսդրական գործընթացներին, պնդում է Transparency International կենտրոնի փոխտնօրեն Սոնա Այվազյանը։ Նրա խոսքերով, չնայած որ իրավական ակտերի մասին օրենքով սահմանված է որոշակի գործընթաց հասարակության մասնակցության առնչությամբ, սակայն անգամ այն չի ապահովում պատշաճ և արդյունավետ մասնակցություն։ Նախ, որովհետև չի ապահովում վաղ մասնակցություն վաղ փուլերում, երբ որ հնարավոր է որևէ ազդեցություն ունենալ օրինագծերի վրա, չի ներգրավում հանրությանը նույն օրենքների մշակման կարիքների գնահատման գործընթացում և նաև հիմնավորման և հասարակության ըստայության չեն ստացվում այն ազդանշանները, թե որքանով է այս կամ այն օրենքը լավ կամ վատ կիրառում։ Բացակայում է նաև պատասխանատվության ինստիտուտը։ Սոնա Այվազյանը պնդում է, որ օրենքներն ընդունվում են առանց շահագրգիռ կողմերի, մասնավորապես քաղաքացիների կարծիքը հաշվի առնելու, և ոչ ոք պատասխանատվության չի ենթարկվում դրա համար։ Եվ որը մեկը տեղյակ չի նույնիսկ անցել են չենացել, և դա նաև զուգորդվում է կարգավորման ազդեցության գնահատումների գործընթացի հետ, այդ կարգը, այդ գործընթացը նույնպես տեղի չի ունենում։
Մեր օրենսդրությունը լիարժեք հիմք է ստեղծում քաղաքացիների համար մասնակցելու օրենսդրական գործընթացներին, նշում է փաստաբան Արփինե Եղիկյանը։ Նրա խոսքերով այս մասնակցությունն ապահովում է իրավական ակտերի մասին օրենքով, որը պարունակում է մի շարք դրույթներ։ Այդ դրույթները լիարժեք հիմք են ստեղծում բոլոր սուբյեկտների համար, այդ թվում նաև քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների համար, մասնակից լինել օրենսդրական գործընթացներին, սկսած իրավական ակտերի նախագծերի մշակման փուլից։ Փաստաբանի համոզմամբ օրենքը չէ, որ խոչընդոտում է օրենսդրական գործընթացում հանրության մասնակցությանը, այլ հարց է, թե որքանով է ցանկալի եւ ընդունելի պետական մարմինների կողմից քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների մասնակցությունը կամ իրենց դիրքորոշումը ներկայացնել ու առավել եւս դրանք հաշվի առնելը։ Այստեղ կարծում եմ, որ օրենսդրական խնդիր չկա, այլ ընդամենը պետական կամքի խնդիր է։ Լավագույն կենտրոններում գրված լավագույն օրենքներն առոչինչ են, եթե իրավակիր առողների շրջանում չի գործում օրենքի գերակայությունը։ Ահա այն ճանաչածները իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք, իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։